հաջորդ հարցը, որի մասին դուք խոսեցիք եւ ուղիղ հարցադրում արեցիք, որը վերաբերում է մեր սահմաններին, խաղաղությանը, նաեւ տարածաշրջանային խնդիրներին։ Պատմական փորձը կյանքը ցույց է տվել, որ այնքան պարտճշմարտություններ կա, մենք պարզապես չենք ուզում ընդունել այդ պարտճշմարտությունները, որտեղ կամ չենք ուզում լսել, կամ խիզախություն չունենք դրանք մասին լսելու կատարել, կամ պարզապես այդպես մեզ հարմար է։ 18-րդ դարի ֆրանսիացի հայտնի քաղաքագետ, քաղաքագետ, քաղաքական գործիչ, լրագրող, այդ ժամանակվա պարլամենտի անդամ Բաստիան այսպիսի միտք էր ասում. Եթե ապրանքները չեն կարողանում անցնել սահմանները, սահմաններն ասում են զինվորները։ Այսինքն այլ ընտրանքը սա է լինելու։ Եթե մենք խոսում ենք սահմանները փակ լինեն, եթե մենք խոսում ենք տարածաշրջանային այս իրավիճակը շարունակվել, համագործակցություն չլինի, եթե մենք չենք խոսում խաղաղության մասին, մենք ամեն րոպե, ամեն վայրկյան պետք է պատրաստ լինենք պատերազմի։ Չեմ կարծում, որ սա մեր երազանքն է կամ մեր պետության նպատակն է։ Ես հակառակը գիտեմ, որ մենք երբևիցե պատերազմ չենք ուզում, մենք ընդհակառակը մեր բնավորությամբ, մեր էությամբ, մեր պատմությամբ մենք միշտ ձգտել ենք խաղաղության։ Եվ ուղղակի մենք մի խնդիր ունենք, որին մենք պարտավոր ենք եւ պարտադրելու ենք բոլորին, որ մեր իրավունքները հարգեն։ Սա մեր խնդիրը։ Իսկ դա մենք կարող ենք անել, երբ որ մենք հզոր ենք, սրա պատասխաններ կա։ Երբ որ մեր տնտեսությունը հզոր է, երբ որ մենք կայուն ենք, երբ որ մենք համախմբված ենք, երբ որ մեր մոտ քաղաքական շահերը անգերադաս չեն պետական շահերին, դրա մասին էլ էստեղ ներկայացվեց, շատ ճիշտ, այս պայմաններում մենք իրականում այդ ինքնավստահությունը կունենանք եւ այդ իրավունքը կունենանք պահանջելու հարգել մեր իրավունքը։ Լուծումը սրա մեջ եմ ես տեսնում, եւ այս շրջանակներում Հանրապետության նախագահի դերը ավարավել կարևորում եմ, որովհետեւ ինքը պետք է կարողանան այդ մթնոլորտը ապահովել, հատկապես երբ որ կան ծայրահեղ մտածողներ կամ ծայրահեղ գաղափարներ կամ ծայրահեղ քաղաքական տեսակետներ հանրության մեջ։ Հիմա մեր մոտ կա դա։ Դրանից է պետք չխուսափել, ասել չկա կամ չի կարող լինել։ Չէ, իրականում կա եւ իրականում այդ խնդիրը մենք միասին պետք է լուծենք։ Դուք դրա մասին խոսեցիք ձեր ելույթներում, ես չեմ ուզում անդրադառնալ այսօրվա բացակայողներին, բայց կարծում եմ վերջը գալու այդ պահը, երբ որ մենք իրար հետ խոսելու ենք։ Ես անձամբ որևէ մեկի հետ խոսելու, երկխոսելու խնդիր երբևիցե չեմ ունեցել։ Ինձ համար ընդունելի է ցանկացած քաղաքական ուժի գաղափարի կրողների հետ խոսել, մի պայման կա, կրկնվում, եթե դա լինում է նորմալ լեքսիկոնով, նորմալ հայերենով, անվարկումներ չկան եւ տրամաբանություն կա այդ խոսակցության այն առումով, որ ինչ ենք ուզում լուծել։ Որովհետեւ ես գտնում եմ, որ մենք եւ պետական պաշտոնյա ենք, եւ միաժամանակ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բացի դա սովորական մահկանացու, որը ապրում է իր առօրյա կյանքով։ Ես հիմա իհարկե հասկանում եմ, որ ես որոշակի սահմանափակումներ կունենամ, եթե ձեր կողմից ընտրվեմ, իմ ընտանիքի հետ շփումներում, իմ թոռների հետ ժամանակ անցկացնելու, որ իմ գերագույն հաճույքն է միշտ եղել վերջին 8 տարվա կամ 9 տարվա ընթացքում, բայց կյանքը այնպիսին է, որ մենք պետք է բոլորին կարողանանք բերել այդ դաշտ։ Այսինքն մենք մարդ ենք եւ ունենք այդ ամենի ինչի մասին, որ ես խոսեցի։ Մեկս քիչ, մեկս շատ, բայց դա այդ ժամանակավոր է։ Սա է պետք է կարողանալ գնահատել, գիտեք։ Այն վիճակը, որ դուք կա, կարող եք գնահատել։ Ես չգիտեի, որ մի տարի առաջ, որ ես կարող եմ այստեղ։ Ես չէի մտածում դրա մասին։ Ես իմ կյանքը այլ ձևով էի պատկերացնում, պարզ ասեմ ձեզ։ Ես իմ մասնագիտական գիտելիքների իրականացման լայն դաշտ էի ստացել։ Ինձ հնարավորություն էր տրվել դասախոսելու, գիտական հոդվածներ գրելու, գրքեր խմբագրելու, ջարդ դայր մեծ հաճույք էր։ Մասնագիտական կամ ոչ մասնագիտական Թալիբի 4 գիրքը ես եմ խմբագրել, եթե կարդաք, ուղղակի սխալներ գտնեք, հուշեք, ինձ ասեք, բայց դա էլ ժամանակավոր էր։ Հիմա ես եկել հասնվել եմ այստեղ։ Սա արդեն քաղաքացական դիրքորոշման խնդիր է իմ կողմից եւ ցանկացածի կողմից, կարծում եմ այդպես լիներ։ Ինքը պատգամավոր է, ուրեմն ինքը որոշակի պատասխանատվություն ունի։ Ինքը ազգային կառավարության անդամ է, որոշակի հստակ պատասխանատվություն ունի։ Սովորական քաղաքացի է, ուրեմն ինքը էլի պատասխանատվություն ունի։ Երբ որ չի գնում ընտրելու, ինձ համար սա կարող եմ իսկ թույլ տալ ասել, անհասկանալի է։ Դուք լավ գիտեք պատմությունից, թե ընտրության իրավունքի համար ինչ կռիվներ է եղել։
Ասենք Ամերիկայում սեմամորտների ընտրության իրավունքը ընդամենը 60-ականներին է տրվել, Հայաստանի Հանրապետությունում 1918 թվականին արդեն այդ իրավունքը կար բոլորի համար։ Այդում որևիցե սեռական կամ ռասայական տարբերություն չկար։ Հիմա սա պատասխանատվության խնդիր է։ Ես գտնում եմ, որ երբ որ տված իրավունքը քաղաքացուն չի իրականացում, ինքը պատասխանատվությունից խուսափում է։ Բայց սա էլ ժողովրդավարության թերություններից է։ Սա էլ շեշտեմ ու ավարտեմ։ Ազատությունը եւ պատասխանատվությունը իրար հետ են, անբաժան չեն։ Բայց շատ դեպքերում մարդիկ ազատություն չեն ուզում, որովհետեւ պատասխանատվությունից են խուսափում։ Եվ շատ դեպքերում իշխանությունը հենց դրանից օգտվում է, այդ պատասխանատվությունը վերցնում է իր վրա։ Եվ ինքը գտնում է, որ ինքը ամեն ինչ ավելի լավ կարող է անել, բայց սա ճշմարտություն չի։ Ուղղակի բոլորից քաղաքացական, ժողովրդավարական այսպիսի երկրում, որին ըստ համանդրության մենք ապրում ենք, մենք պետք է մեր քաղաքացիներին էլ հասցնել դա, որ քաղաքական իշխանությունից, գործող իշխանությունից դուք իրավունք ունեք պահանջելու եւ այդ պահանջելու իրավունքը իրականացնելու լավագույն ձևը ընտրությունն է։ Այդ իրավունքը ընտրում եք, տալիս եք եւ սպասում եք, թե այդ մարդուն, որ իրավունքը տվել եք, ինքը համապատասխանում է իր խոստումներին, թե ոչ։ Սա ժողովրդավարություն է, սա սահմանադրության պահանջն է, սա այն նորմն է, որով մենք պետք է ապրենք, աշխատենք, եւ այս շրջանակներում նորից կրկնվեմ, Հայաստանի Հանրապետության նախագահի դերը մեծ է։ Կրկին անգամ շնորհակալություն ձեր անկեղծ խոսքերին ուղղված ինձ, կրկին շնորհակալություն վստահության համար։ Ես հասկանում եմ, որ ինձ համար եւ պարտականություն է դառնում, երբ որ ընտրվեմ, եւ մեծ պատասխանատվություն է այս պաշտոնը ստանձնելը, եւ մի բան էլ գիտեմ, մի մեծ ճշմարտություն, որ առանց համատեղ աշխատանքի, առանց իրար հետ խնդիրները առաջ քաշելու եւ լուծելու, մենք հաջողություն ունենալ ուղղակի չենք կարող։ Շնորհակալություն։